Փարիզ գալուց առաջ բացել էի եղանակը, նայում էի այդ մի քանի օրը ոնց ա լինելու, երբեմն բոլոր օրերին անձրև էր տալիս։ Իմ մտնելու վայրկյանից սկսած արևը այսպես շողում է ինձ համար։ Մի խոսքով շնորհակալ եմ շատ ձեր քվեարկության համար։ Ես ընտրեցի այս վերխը եւ անսահման սիրուն նկարներ ենք արել։ Յանչիկս եկավ, որ ինձ վերցնի եւ գնանք հաց ուտենք։ Ի դեպ, Փարիզում շատ տեղեր ռեստորանները բացվում են 6-ից 7-ից, ոնց որ ուտելու ժամերը շատ խիստ է եւ ոչ ուտելու ժամերին ֆիգ թե կգնաս լավ ռեստորան։ Դրա համար հիմա երևի մի քիչ ման կգանք, մինչեւ ժամը 7-ը կլինի եւ կբացվի ռեստորանչիկ։ Ես seafood եմ ուզում, տեսնենք ուր կգնանք, ես ձեզ հետ կկիսվեմ։ Նենց սիրուն նկարներ ենք նկարել, այն լուսանկարիչը, որ ինձ անցած տարի էլ ա նկարել, ու սենց շատ ընկերացել էինք էլի, իրան գրեցի այս տարի, ասում եմ, ուզում եմ էլի դուք նկարեք, եկավ շատ սիրուն նկարեց։ Անցած տարի, անկեղծ եմ ասում, այդ Էйֆելի տակ մենք ինչ ենք արել, մեռնելուց ենք փորձել այդ ավտոների արանքով, բայց այնքան սիրուն էր նկարել, որ ուզում էի այս տարի էլ ինքը նկարի։